Թշնամին փաստորեն կամ այականորեն կատարում է սահմանազատում ու սահմանագծում ըստ իր ցանկության, ինչը վտանգավոր նախադրյալներ է ստեղծում գալիք որևէ բանակցությունների համար։ Տեղ գյուղում ստեղծված իրավիճակի մասին հայտարարություն է տարածել ՀՅԴ-ի Հայաստանի Գերագույն Մարմինը։ Նշվում է, որ թշնամու սանձարձակ ու անարգել գործողություններին հակազդելու փոխարեն Հայաստանի իշխանությունը շարունակում է անգործություն դրսևորել և հանրությանը կերակրել անատամ և մոլորեցնող հայտարարություններով, իբր նախապես պայմանավորված է եղել ադրբեջանցիների նոր դիրքավորումը Սյունիքի մարզում։ ՀՅԴ-ի Գերագույն Մարմինը նկատում է, որ մինչև հիմա պարզաբանված չէ, թե ինչ պայմանավորվածություններ են նախկինում ձեռք բերվել, ինչ փաստաթղթով են դրանք ամրագրվել, ինչի հիման վրա են Հայաստանի սահմանի առանձին հատվածները համարվում Ադրբեջանի հետ արդեն ճշգրտված։ Ըստ ՀՅԴ-ի Գերագույն Մարմինի, Հայաստանի իշխանությունը խաղաղության կեղծ օրակարգով երկիրը տանում է նոր պատերազմի և զիջումների։ Հայաստանի պետական ու ազգային շահերով առաջնորդվող բոլոր առողջ ուժերի ու հանրության համախմբման կոչ է անում ՀՅԴ-ն։